Ողջույն, եթերում Կիրակին է, ես Սարգիս Հարությունյանն եմ։ Անցած շաբաթ հայաստանյան գլխավոր ներքաղաքական հարցի եկեղեցու շուրջ զարգացումները կարծես նոր փուլ մտան։ Վարչապետը հայտարարեց ճանապարհային քարտեզի մասին, իր խոսքով Կտրիչ Ներսիսյանի հեռացումից հետո հայաստանյաց եկեղեցու բարենորոգման մասին, որի գլխավոր կետը կաթողիկոսական տեղապահի ընտրությունն է։ Տեսնենք ինչ են մտածել իշխանությունները։ Մեր հյուրն է Հայաստանի ազգային ժողովում իշխող խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը, բարև ձեզ, պարոն Կոնջորյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Կոնջորյան, վարչապետի այս հայտարարությունից հետո կարծես տպավորություն է, որ փոխադարձ մեղադրանքների փուլը ավարտվում է այնինչ կապված է եկեղեցու հետ եւ մեզ սպասվում է գործողությունների մի շարք։ Կարող եք մանրամասնել ինչի ականատեսն ենք լինելու առաջիկայում։ Նախ հիշեցնեմ վարչապետի ներկայացրած ճանապարհային քարտեզի այդ փուլերը, առաջինը, այսինքն Կտրիչ Ներսիսյանի հեռանալուց հետո ըստ էության պիտի լինի կաթողիկոսի տեղապահի ընտրություն կամ նշանակում, որը գտնվում է եպիսկոպոսած դասի լիազորությունների շրջանում։ Հայաստանյաց եպիսկոպոս, այո։ Այնուհետև պիտի տեղի ունենա Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու նոր կանոնագրքի ընդունում եւ երրորդ փուլում արդեն պիտի տեղի ունենա նոր կաթողիկոսի ընտրություն նոր կանոնագրքի համաձայն, բայց շատ կարևոր է, որ այդ կանոնագրքում նաեւ վարչապետը նշել են այն մի քանի կարևորագույն կետերը, այդ թվում նաեւ օրինակ եկեղեցականների բարեվարկության կետը, Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու նաեւ Հայաստանի օրենսդրության ու հարկային օրենսդրության ֆինանսական թափանցիկության կտորը եւ վարչապետը նաեւ նշել էր, որ ըստ էության այդ համապատասխանեցնելուց հետո այն ծավալի հարկերը, որ կմուծվի պետական բյուջե, պետությունը կվերադարձնի նորից Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն, այսինքն այստեղ խոսքը թափանցիկության մասին է, որովհետեւ պետությունը պիտի իմանա որ երբ որ մենք մոմ ենք գնում, այդ գումարը ուր է գնում։ Այո։ Շատ լավ, բայց վարչապետի հատկապես այս խոսքերից հետո այնպիսի տպավորություն է, որ այսպես ասեմ, փոխադարձ, մեղադրանքների փուլը ավարտվում է եւ հիմա մեզ ինչ որ գործողություններ են սպասում, գուցե վճռական գործողություններ։ Դուք տեղյակ եք ինչի մասին է խոսքը։ Ես ասեմ, որ որևէ այդպես նախապատրաստված գործողություն չկա, որովհետև նաև շատ հնչում է մամուլում, սոցիալական ցանցերում, որ ահա պիտի լինի սա, ճանապարհային քարտեզի մասին է։ Բայց դուք տեսաք, որ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու 10 եպիսկոպոսներ նաև հանդես եկան հայտարարությամբ, նաև կոչ արեցին կաթողիկոսին հրաժարականի, եւ ես կարծում եմ ու եկեղեցում շատ են այն հոգեվորականները, ովքեր որ նույն տեսակետն են կիսում, եւ ես կարծում եմ, որ անդառնալիության կետը անցել է եւ Կտրիչ Ներսիսյանը պիտի գնա։ Այո, ես վստահ եմ։ Անդառնալիության կետն արդեն անցել է եւ Կտրիչ Ներսիսյանը պիտի գնա։ Պարզապես քանի որ նա գլխովին ներգրաված է քաղաքական խարդավանքների մեջ, քաղաքական շրջանակների եւ ոչ միայն Հայաստանում գտնվող, մենք այսինքն հասկանում ենք, որ նաև այդ շրջանակների ոգեշնչմամբ նա դեռ շարունակում է այն գործողությունները, որոնք որ ըստ էության ուղղված են Հայաստանի Հանրապետության դեմ։ Այսինքն դուք կարծում եք, մենք խոսենք այդ թեմայից, դուք կարծում եք, որ կաթողիկոսը, եթե չլիներ ձեր նշած շրջանակների հորդորանքը, միգուցե այսպես կոչը վաղուց կգնար եւ ինքը Գարեգին II շարունակում է մնալ կաթողիկոսների գահին, քանի որ Հայաստանում ինչ որ ուժեր, դրսից ինչ որ ուժեր իրեն ասում են մի գնա։ Ոչ միայն, որովհետև ոչ թե միայն դրսի ուժերն են կամ հայաստանյան ուժերն են ասում մի գնա, այլ ինքը այդ ուժերի հետ շատ օրգանիկ շահեր ունի։ Ի վերջո պետք է չմոռանալ, որ Գարեգին II Կտրիչ Ներսիսյանը նախ փաստորեն ընտրվել է կաթողիկոս չունենալով այդ իրավունքը, այսպես ասած, եկեղեցական կանոններով, որովհետև խախտել է կուսակրոնության ուխտը։ Երկրորդը Կտրիչ Ներսիսյանը կաթողիկոս է ընտրվել 1999 թվականի հոկտեմբերի 27-ին եւ դրանից հետո ըստ էության շատ համերաշխ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի իշխանության եւ օլիգարխիայի հետ հրաշալի համագործակցել է ընդհանուր շահերի տիրույթում,
Կտրիչ Ներսիսյանը 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո թևուտիկունք է եղել Ռոբերտ Քոչարյանին ու Սերժ Սարգսյանին, երբ որ տերորիստները հարձակվում էին պետական շենքերի վրա եւ փորձում էին Հայաստանում հեղաշրջում անել, այդ ժամանակ Կտրիչ Ներսիսյանը պահանջում էր Հայաստանի իշխանության հրաժարականը, երբ որ նույնիսկ 2021 թվականի արտահերթ ընտրություններից հետո ժողովրդի կամքը արձանագրվեց եւ ժողովուրդը լեգիտիմ քվե տվեց Նիկոլ Փաշինյանի եւ քաղաքացիական պայմանագրին, նույնիսկ դրանից հետո Կտրիչ Ներսիսյանը ըստ էության արհամարեց ժողովրդի կամքը եւ ասաց, որ ինքը շարունակում է պահանջել կառավարության եւ վարչապետի հրաժարականը, դա պատահական չի, որովհետեւ Կտրիչ Ներսիսյանն ու նախկին համակարգը գողապետական շատ հստակ եւ այսպես բնականon սերտաճած համակարգեր են եւ դա ինչ շահեր ունեն համատեղ, դուք ասում եք ֆինանսական, քաղաքական, այո, ֆինանսական շահեր ունեն, քաղաքական շահեր ունեն։ Օրինակ, ես ձեզ ասեմ, երբ որ մենք դեռ 2019 թվականին, երբ որ փորձեր արվել են եկեղեցու հետ աշխատելու, օրինակ նույն ֆինանսական թափանցիկության մասով, որպեսզի հասկանանք, ու այդ առաջարկը ես որքան հիշում եմ, հենց 2019 թվականին դեռ եղել է, որ պետությունը պատրաստ է պետական բյուջեից հետ վերադարձնել եկեղեցուն ամբողջ հարկը, որը նա կվճարի, բայց մեզ այո, այդտեղ օրինակ դա եղել է իմ կարծիքով եկեղեցու եւ Կտրիչ Ներսիսյանի ու իրենց շրջանակի կողմից իրենց ուրեմն վերաբերմունքի ձևավորման կարևոր պատճառներից մեկը, որովհետեւ իրանք ասել են մի րոպե, այսինքն էլ մենք չենք կարողանալու այդ սքեմի տակ թաքցնենք բոլոր այն ուրեմն եկամուտները, շարժերը, ֆինանսական հոսքերը, որոնք որ մինչև հիմա տեղի են ունեցել, կամ օրինակ եկեղեցին Հայաստանի Հանրապետությունում ունի հարյուրավոր, եթե ոչ հազարավոր գույքեր, ոչ եկեղեցական նշանակության, ոչ հոգևոր նշանակության, ասենք օրինակ կինոթատրոններ, այգիներ, հողատարածքներ, իրենք դրա համար ոչ մի երբեք գույքահարկ չեն վճարել, որևէ բան չեն արել եւ դրանց բացարձակ մեծամասնությունը բարձի թողի է, այդ շենքերը փլվում են ուղակի, նեխում են այդ շենքերը եւ արդյունքում եկեղեցին ոչ գույքահարկ է տվել, ոչ վերանորոգելու բարեկարգել է, ոչ վերադարձրել է համայնքին, որպեսզի համայնքը գոնե կարողանա այդ տարածքները դարձնել, ասենք, չգիտեմ, մշակութային, կրթական օջախներ եւ այլն եւ այլն։ Ու սրանք լրջագույն հարցեր են, որոնք որ պետք է դրվեն։ Պարոն Կոնջարյան, տեսեք, բավականին լուրջ մեղադրանքներ են ներկայացվել եկեղեցուն, կաթողիկոսին, կաթողիկոսի եղբորը, Եզրափ arczepiskopos-ին ենթարկվում են օտարերկրյա լեյտենանտներին։ Բայց հանրությունը ուզում է հասկանալ այս խոսքերի հետևում կան փաստեր, գուցե փաստաթղթեր, երբ որ օրինակ իշխող կուսակցության վարչության նիստում հանդիպում եք վարչապետին, դուք հարցրել եք նրան, կամ փաստեր, գուցե ձեզ ներկայացրել է եւ դուք էլ հանրությանը ներկայացնեք։ Նախ ասեմ, որ եթե Հայաստանի Հանրապետության վարչապետը խոսում է այդ մասին, նշանակում է արդեն փաստեր կան։ Թե այդ փաստերը ինչ բնույթի են եւ կհրապարակվեն, չեն հրապարակվի եւ երբ կհրապարակվեն, ես բնականաբար չեմ կարող ասել։ Դուք տեսել եք բայց այն որ փաստեր կան եւ այդ փաստերի մի մասը հրապարակային է։ Այդ փաստերի մի մասը հրապարակային է, որովհետեւ օրինակ երբ որ եզրասը գալիս է Հայաստան եւ կառավարության դեմ վարչապետի դեմ ցույցի է մասնակցում, դա ինչ է նշանակում, դա ինչ ուղերձ է։ Օրինակ պատկերացնում եք, որ օրինակ Հայաստանում որևէ հոգևոր ծառայություն իրականացնող այլ երկրի որևէ ռուս ուղղափառ եկեղեցու հոգևորական գնա Մոսկվա եւ այնտեղ մասնակցի ընդդիմադեր։ Նման բան ուղղակի հնարավոր չի։ Հնարավոր չի ուղղակի նման բան։ Եվ երբ որ մենք նայում ենք նաև այդ շրջանակների մասնակցությունը ամենատարբեր քաղաքական եւ ոչ միայն քաղաքական շրջանակների, այդ թվում նաև քրեացին շրջանակների հետ նրանց համագործակցությունը ամեն ինչ պարզ է դառնում եւ բնականաբար եթե երբ որ գա պահը եւ անհրաժեշտություն լինի, հավելյալ փաստեր եւս դրա մասին կհրապարակվեն։ Իշխող ուժը կարծես որոշել է նոր թիմով կամ նոր կազմով գնալ ընտրությունների եւ մենք տեսանք, որ վերջնաժամկետը ավարտվեց, եթե չեմ սխալվում, մոտ 380 հայտ է եղել քաղաքացիական պայմանագրի ցուցակում ընդգրկվելու համար։ ԿՊ-ի վարչությունում դժգոհ են գործող կազմից եւ որոշել են նոր մարդկանցով կամ մասամբ նոր մարդկանցով գնալ ընտրությունների։ Հարցը դժգոհության մասին չի, մենք
խթանում ենք կուսակցական, ներկուսակցական ժողովրդավարությունն ու մրցակցությունը, դա քաղաքացիական պայմանագրի կարևորագույն արժեքներից մեկն է, այսինքն եթե օրինակ դուք հետևել եք մեր վարչության ընտրություններին, որ տեղի ունեցավ այս տարվա սեպտեմբերին, այնտեղ եւս բավական մրցակցային պայքար գնաց, որոշ նախկին վարչության անդամներ չընտրվեցին, մի շարք վարչության նոր անդամներ ընտրվեցին եւ նույնիսկ վարչության նախագահին պատվիրակները ընտրեցին, այսինքն մեր կուսակցական մարմիններում, այդ թվում նաեւ ցուցակում խորհրդարանական ընտրությունների համամասնական ցուցակում մենք չունենք ֆիքսված մշտական ներկայացուցիչներ, որոնք որ չեն մրցակցում իրենց տեղը գտնելու համար, այսինքն սա ես կարծում եմ, որ ժողովրդավարության, ներկուսակցական ժողովրդավարության կարևորագույն տարրերից մեկն է, իսկ գող կամ դժգոհ չլինելու մասին ես ուղղակի կարող եմ մեջբերել վարչապետի բյուջեի եզրափակիչ ելույթում նրա հայտարարությունը վարչապետի, որ ինքը գոհ է խորհրդարանական մեծամասնության աշխատանքից եւ ես դա շատ կարեւորում եմ։ Ինչ եք կարծում, նոր կազմը, ցուցակի կազմը շատ կտարբերվի ԿՊ խմբակցության այն կազմից, որը հիմա մենք տեսնում ենք։ Ես անկեղծորեն չեմ կարող ասել, որովհետև իսկապես մենք մինչև քվեաթերթիկների վերջնական հաշվարկը չենք իմանում, թե ինչ պատկեր մենք ունենք։ Իսկապես, որ մենք օրինակ վարչության ընտրությունների արդյունքում մենք ունեցանք գործընկերներ, ովքեր մեկ ձայնով նույնիսկ չընտրվեցին։ 1-2 ձայնով չընտրվեցին, ընդ որում բարձրաստիճան պաշտոնյաների մասին է խոսքը։ Մրցակցությունը շատ բարձր է, մանավանդ այս դեպքում, երբ որ մենք ունենք ըստ էության 380 տեխնացու, բնականաբար դեռ պիտի տեխնատուները հաստատվեն, գրանցվեն որպես տեխնատուներ, հետո արդեն հավանության արժանանան պատվիրակների կողմից, այնքանով որքանով որ տեխնատուները իրենց հրապարակային գործունեությամբ կհամոզեն պատվիրակներին, իրենց քաղաքական կուսակցական գործունեությամբ կհամոզեն պատվիրակներին, կարծում եմ ըստ այդմ կձևավորվի նաև համամասնական ցուցակը։ Մենք հայ-ադրբեջանական հարաբերություններում նկատում ենք այսպես սրընթաց զարգացումներ։ Հայաստանյան բարձրաստիճան պատվիրակություններ են մեկնում Ադրբեջան, ես նկատում եմ ԱԱԾ ղեկավարը մեկնեց, փոխվարչապետը մեկնեց, Ադրբեջանի տարածքով Հայաստանը ապրանքներ է ստանում։ Այս շարքի մեջ հաջորդ նորությունը ո՞րն է լինելու ձեր կարծիքով։ Մենք շատ ինտենսիվ աշխատում ենք Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման եւ նաեւ կոմունիկացիաների ապաշրջափակման եւ առևտրատնտեսական ու դիվանագիտական հարաբերությունների հաստատման ու բնականաբար խաղաղության համաձայնագրի ստորագրման ուղղությամբ դուք ճիշտ նշեցիք, որ նաեւ որոշակի ապրանքներ եկան, հիմա խոսք է գնում նաեւ նավթամթերքի ներմուծման համար, այսինքն մենք շատ ինտենսիվ աշխատում ենք եւ սա է ճանապարհը խաղաղության, երկարաժամկետ խաղաղության հաստատման։ Ես չեմ կարող ասել, թե հաջորդը որը կլինի։ Տեսեք, ասացի, որ նավթամթերք ներմուծելու մասին արդեն կա քննարկում եւ ես հույս ունեմ, որ մենք արդյունավետորեն եւ լավ բարձր տեմպով առաջ կշարժվենք, որովհետեւ արդյունավետ եւ հիմնարար երկարաժամկետ խաղաղության գրավականը տնտեսական հարաբերություններն են, որովհետեւ այնտեղ, որտեղ որ ժողովուրդները մարդիկ իրար հետ փող են աշխատում, իրար վրա չեն կրակում։ Եկեք ես ձեզ օգնեմ, հնարավոր է, որ մինչև ընտրություններ, հայաստանյան ընտրություններ, օրինակ Հայաստանն ու Ադրբեջանը ուղղակի սկսեն առևտուր անել իրար հետ։ Մենք ըստ էության դրան պատրաստ ենք եղել նույնիսկ ամիսներ առաջ։ Մենք շատ ավելի շուտ ենք պատրաստ եղել եւ նույնիսկ հրապարակային հայտարարություններ ենք արել դրան եւ ոչինչ չի բացառվում, այո, հնարավոր է եւ մենք ինտենսիվ հիմա աշխատում ենք։ Ես օրինակ կարծում եմ, որ շատ լավ միտք կլինի, որ մենք նաեւ համատեղ ինչ որ շուկաներ ստեղծենք, որ սահմանային շուկաներ ստեղծենք եւ ես վստահ եմ, որ մեր հայրենակիցները այնտեղ կտանեն կվաճառեն մեր ապրանքները, ադրբեջանցիները կբերեն իրենց ապրանքները կվաճառեն եւ դա կլինի շատ լավ փոխշահավետ համագործակցություն եւ նաեւ դա կնպաստի խաղաղ համակեցության հաստատմանը, որովհետեւ ելի եմ ասում, Եվրոպական միության օրինակը ինձ համար ամենաոգեշնչողն է, որովհետեւ Եվրոպան, որը երկար ժամանակ
պատերազմների արյան բաղնիք էր հիշեցնում, իրենք ոնց հաղթահարեցին այդ պատերազմների ցիկլը, իրենք ստեղծեցին Եվրոպական միության համատեղ շահեր, եւ որտեղ Եվրոպական միությունը տնտեսական կառույց է, որի նպատակը քաղաքական նշանակություն է, որպեսզի դադարեն պատերազմները, մարդիկ առևտուր անեն իրար հետ, ստեղծեն ընդհանուր արժեքներ, եւ այսօր Եվրոմիության երկրների միջև սահմանները ամենաբաց սահմաններն են, բայց միևնույն ժամանակ ամենապաշտպանված սահմաններն են։ Շատ շնորհակալություն ձեզ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ հյուրընկալել էինք ազգային ժողովում իշխող խմբակցության ղեկավար Հայկ Կոնջարյանին, կհանդիպենք։